Շնորհակալություն ազգային ժողովի հարգարժան նախագահ, պատգամավորներ, անկեղծորեն չգիտեմ այս դահլիճում կամ առավելապես այս դահլիճի իշխանական հատվածում, քանի գործընկերը իրապես գիտակցում, թե 2.5 տարվա անգործության պատճառով դատական համակարգը առողջացնելու ուղղությամբ հանցավոր անգործության հետևանքով ինչպիսի թանկ գին է վճարվում մեր եւ ինչ թանկ գին է արժենում մեր երկրի վրա։ Ուրախ եմ, որ ի տարբերություն Արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանի, Գագիկ Ջահանգիրյանը դատական համակարգում վեթինգ իրականացնելու հարցում սահմանադրական խոչընդոտ չի տեսնում։ 2019 թվականի մայիսին վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանձնառություն ստանձնեց վիրահատական միջոցներով դատական իշխանությունը առողջացնել։ Չոր հրաշքով Արդարադատության նախարարը անցյալ տարի վարչապետին համոզեց, որ սահմանադրական խոչընդոտ կա եւ խայտառակ փոփոխություններ նախաձեռնեց դատական օրենսգրքի, որը իհարկե այն ժամանակ էլ արժանացավ իմ քննադատությանը, բայց բոլորովին այլ էին առաջնահերթությունները ձեզ համար, հիմա էլ բոլորովին այլ իրողություններ են եւ ես ձեզ հասկանում եմ ձեր ելույթների խորքային այս փոփոխությունը, տրանսֆորմացիան եւս ինձ համար ընկալելի է։ Երբ հեղափոխական ռոմանտիզմին փոխարինելու է գալիս երկչոտությունը, ինքնասիրահարվածությունը, ամբարտավանությունը, հետևանքը երկրի այս իրավիճակն է։ Անցյալ տարի ամռանը մենք քննարկում էինք այդ հարցերը եւ ըստ էության դատական իշխանության գործողությունները բոլորիս առջև են։ Բոլոր դեպքերում ես կրկին մնում եմ այն համոզմամբ, որ այն ինչով մենք հիմա զբաղված ենք, հիմնարար լուծում չէ այն հավաքական խնդիրների, որոնք կուտակվել են դատական համակարգում։ Այն ինչով մենք հիմա զբաղված ենք, ընդամենը հնարավորություն է, որ մեզ կհաջողվի Գագիկ Ջահանգիրյանի եւ Դավիթ Խաչատուրյանի միջոցով առողջացնող գործընթաց առնվազն սկզբնավորել կոմայի մեջ գտնվող օրգանիզմի հետ։ Ձեր թույլտվությամբ կառնեմ մի շատ կարևոր իրողության վրա, որի վերաբերյալ վերջերս առիթ եմ ունեցել մի շարք պաշտոնյաների, այդ թվում վարչապետի հետ հանդիպման ժամանակ խոսել։ Այս դատական համակարգն է եղել այն հիմնարար դերակատարը, որը հաստատուն կերպով պաշտպանության տակ է առել նախորդ ռեժիմներին։ Չլիներ այդ պաշտպանությունը, Հայաստանը հեղափոխության կարիք չէր ունենա։ Գտնվեին այդ համակարգում մի քանի ընդվզող դատավորներ, մենք բոլորովին այլ որակի պետություն կունենայինք։ Բայց ինչ է տեղի ունեցել դրա փոխարեն տարիներ շարունակ դատական համակարգում։ Ամենաարատավորված մարդկանց խցկելով դատական համակարգ, ներդնելով նրանց այնտեղ հիմնավորապես տեղի ունեցել պետական ինստիտուտների դեգրադացիա, որն ուղղակիորեն անդրադարձել է պետության պաշտպանության, պաշտպանունակության, դիմադրողունակության, պետության ներքին եւ արտաքին մարտահրավերների դիմադրողունակության եւ դիմակայունության վրա։ Մենք այսօր շատ ենք խոսում Արցախյան երկրորդ պատերազմում պարտության մասին, պարտության պատճառների մասին։ Այդ համատեքստում մեծապես կանգ առնելով բանակի խնդիրների վրա։ Որևէ պետության բնականոն գործունեության համար երկու հիմնարար
անկյունակարային իրողություններ են անհրաժեշտ. բանակ, պաշտպանություն և արդարադատություն։ Երկուսն էլ մեկ նպատակի իրագործման համար՝ անվտանգություն։ Այս երկու հիմնասյուները վերջին առնվազն 25 տարում ամբողջությամբ ընկղմվել են համատարած կոռուպցիայի և թալանի մեջ։ Հայաստանում համատարած կոռուպցիան ասոցացվել է մեծապես բանակի և դատական համակարգի հետ։ Ես հիշում եմ հեղափոխությունից առաջ կոռուպցիայի վերաբերյալ Եվրամիության և Միացյալ Նահանգների դեսպանների հայտարարությունը, որ կոռուպցիան դարձել է Հայաստանի ազգային անվտանգության սպառնալիք, ինչպիսի վայնասունով ընդունվեց այն ժամանակ խորհրդարանական մեծամասնության այս աթոռին նստող պաշտոնյայի կողմից, ով հիմա ահաբեկչական հայտարարություններ է անում և այդպիսի ծրագրեր էր առնվազն իր հեռախոսային խոսակցության մեջ այդպիսի նպատակ էր գոնե ենթադրվում, ասելով, թե դա մեր ներքին հարցն է, մեր ներքին գործերն են և թող դեսպանները չխառնվեն մեր ներքին հարցերին։ Գալով մեզ, ձեզ բոլորիս հեղափոխությունից հետո, եթե անհրաժեշտ վիրահատական միջոցառումները կատարվեին հավասարապես դատական համակարգում և բանակում, եթե դուք պակաս երկչոտություն, վախ դրսևորեիք, մենք նույնպես այս 2 տարում հաստատապես այլ որակի դատարան կունենայինք, դատական համակարգ կունենայինք, որն ուղղակիորեն կանդրադառնար նաև բանակի և մեր պետության կենսագործունեությունն ապահովող մյուս հիմնասյուների վրա։ Գալով կարևորին, դատական համակարգը նախորդ ռեժիմի թողած ահաբեկչական ռումբ է, որը ամեն օր կարող է պայթել էական և անդառնալի վնասներ հասցնելով մեր պետությանը։ Ինչ պետք է անի ազգային ժողովը։ Պետության բռնազավթման վերաբերյալ իրավաքաղաքական գնահատականի ամեն օր ուշացնելը շատ թանկ է նստելու մեր պետության վրա։ Պետությունը բռնազավթելու նախորդ քաղաքական իշխանության մտադրությունը հնարավոր էր իրագործել բացառապես պետության իրավական անվտանգությունն ապահովող մարմինների, մասնավորապես դատական իշխանության ակտիվ դերակատարմամբ և մասնակցությամբ։ Առանց դատական համակարգի ներգրավման և այլ երկրի շահերին ծառայող գործակալական ցանցի մաս կազմելու Հայաստանը չէր կարող ամեն օր ավելի հաշմվել և ամեն օր ավելի կորցնել դիմադրողունակությունը ներքին և արտաքին գետնի վրա շատ կոնկրետ և որոշակի դատավորների պատճառով։ Ավելի պատկերավոր ասեմ, եթե Հայաստանն ունենար դատարան ոչ թե Քոչարյանի ու Սերժ Սարգսյանի ենթակա մաֆիական խմբի, այսպես գրպանում դրված ենթախմբի տեսքով, Հայաստանում չէին կարող լինել 98 թվականի, 99 թվականի, 2003 թվականի, 2005 թվականի, 2008 թվականի, 7 թվականի, 2012 և 13 թվականի, 2017 թվականի նման համապետական ընտրություններ և հանրաքվեներ։ Հայաստանում չէր լինի հոկտեմբեր 27, չէր լինի ապրիլի 12, չէր լինի Պողոս Պողոսյանի սպանություն, չէր լինի մարտի 1։ Եթե այս հետևություններն ու արձանագրումները չարվեն, մենք շատ թանկ ենք վճարելու։ Հասունացել է մի իրավիճակ, երբ մենք Հայաստանի անվտանգության և ինքնիշխանության վերջին բեկորը, փշրանքը, ժողովրդավարությունը պաշտպանելու համար ոչ թե դաշնակից ունենք դատական համակարգը, այլ մենք ըստ էության հիմա միջոցներ ենք ձեռնարկում պաշտպանվելու համար այդ դատական համակարգից։ Եթե այս գիտակցումը չկա, ուրեմն մարդիկ լավ չեն հասկացել, թե ինչ է նշանակում Բարձրագույն դատական խորհրդի նախագահի նոյեմբերի 15-ի հայտնի մարտակոչը։ Դա ըստ էության պատերազմի հրավեր էր ընդդեմ ժողովրդավարության, ընդդեմ պետության և պետականության։ Դա ուղիղ հանձնարարություն էր և հանձնառություն էր, որ դատական համակարգը ստանձնում է պետական ահաբեկչության հովանավորի դերը։ Բայց սա ամենասարսափելին չէ։ Այդ հայտարարության վերաբերյալ դատական իշխանությունից ոչ մի ծպտուն չի հնչել։
Ոչ մի անհամաձայն խոսք չի հնչել։ Կամ այս դատական համակարգն ամբողջությամբ մեր պետության թշնամիների հետ համաձայնության մեջ է եւ հետեւաբար համախոհ է իր այս նոր դերակատարման հետ, կամ մենք պիտի որոշենք որն է նրա դերակատարումը։ Պարոն Պարոն Բաբաջանյան, Ջանգիրյան, ներողություն եմ խնդրում ես ամփոփեք։ վերջացնում եմ արդեն։ Շնորհակալություն։ Պարոն Խաչատուրյան, ժամ առաջ պետք է դադարեցնել այս ընթացքը։ Սա արդեն մեր պետության գոյությանը սպառնացող երկրորդ ճակատն է։ Գնացեք, տեղում բարձրացրեք այս հարցերը, որ պետք է դադարեցնել երկիրը գահավիժման տանող այս իրավաքաղաքական ընթացքը։ Եթե դուք, մենք այս գիտակցմամբ չմոտենանք այս հարցին, մենք նորանոր կործանարար պարտություններ ենք կրելու, կանգնելու ենք պետությունը ոչնչացնող նորանոր իրողությունների առջև։ Այս անգամ արդեն բոլորովին այլ եւ անդառնալի, անշտկելի հետևանքներով։ Եվ վերջում մի անձնական հարց, որ վերաբերում է ինձ եւ պարոն Ջանգիրանին։ Պարոն Ջանգիրանը գլխավոր դատախազի տեղակալ էր, երբ ինձ ազատազրկում էին եւ գոնե իր գործընկերները ամեն ինչ փորձում էին բարթել պարոն Ջանգիրանի վրա, ասում էին ինքն է գործը սարքել։ Ես չգիտեմ ինքը ինչ մասնակցություն է ունեցել, բայց դա որևէ կերպ չի խանգարել, որ ես իր վիրավոր եղբորը սրտաբաց դիմավորեմ դատապարտյալների հիվանդանոցում եւ մենք ընկերություն անենք եւ դա որևէ կերպ չի անդրադարձել Գայք Ջանգիրանի նկատմամբ իմ վերաբերմունքի վրա եւ որևէ կերպ չի անդրադառնալու իմ քվեի վրա, ես կողմ եմ քվեարկելու պարոն Ջանգիրանին եւ անպատասխանատվություն եմ համարում ընդդիմության այս վարքը եւ նրանց հայտարարությունները, որ այս կարևոր պահին մեր պետության համար, այս օրհասական պահին նրանք շարունակում են այս կերպ իրենց դրսևորել եւ չմասնակցել։ Եկեք ասեք ձեր ասելիքը, ինչ կա որ։ Շնորհակալություն։